Ճանաչողական այսօր Ստեփան Ավանում էր Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջոնաթան Լակոտի գլխավորած պատվիրակությունը։ Վերջինս այցելեցին երրորդ դպրոց, որտեղ անչափ գնահատելի աշխատանք է տարվում ֆրանսերի լեզվի բարձրակարգ դասավանդման ուղղությամբ։ Հայկական ավանդույթի համաձայն հյուրերին դիմավորեցին աղուհացով, որից հետո արդեն ծանոթացրեցին դպրոցին։ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի և դպրոցի տնօրենի ուղեկցությամբ դեսպանը և դեսպանատան աշխատակիցները շրջեցին այստեղ ծանոթացան պայմաններին, որից հետո Ջոնաթան Լակոտը շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության և բարեկամական կապերը ամուր պահելու համար։ Դեսպանն իր պարտականությունները ստանձնել է վերջերս և Երևանից դուրս առաջինն այցելեց Լոռի։ Հարգարժան քաղաքապետ, հարգելի տնօրեն, սիրելի ուսուցիչներ, քանի որ Հայաստանը ստանձնել է ֆրանկոֆոնիայի օրերի նախագահությունը, ես պետք է այցելեմ այն բոլոր դպրոցները, որտեղ կան ֆրանսերեն դասարաններ։ Բացի դա, Հայաստանը գալիք տարում կհյուրընկալի ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը։ Բոլոր այն դպրոցներում, որտեղ դասավանդվում է ֆրանսերեն, այդ դպրոցները համարվում են Հայաստանում ֆրանկոֆոնիայի դեսպանատները։ Պատճառներից մեկն էլ դա էր, որպեսզի այցելեմ ձեր դպրոց և այս կերպ ցուցաբերեմ իմ հարգանքը։ Հյուրերը շրջեցին նաև դասասենյակներով, ծանոթացան երեխաների ուսումնական պլանին և իհարկե զրուցեցին նրանց հետ ֆրանսերենով։ Դեսպանը նաև մասնակից դարձավ Ֆրանսիայի նվիրված միջոցառմանը, որի ընթացքում ֆրանսերեն կատարումներով հանդես եկան դպրոցի աշակերտները, ցուցադրվեցին Ֆրանսիայի տեսարժան վայրերն ու դրանց պատմությունները։ Դեսպանին հատկապես տպավորել էր դպրոցի ֆրանսերենի ուսուցչուհու հմտությունները առարկան դասավանդելու առումով։ Պաշմատինյան, Ռոբերտ Գյուրզաձյան, Մոլորակ, Ստեփան Ավան։